Cari, kau telah sehat semua. Video akses tak punsi. Terus tak punsi tu istilah objek tu yang dalam lah. Karena cincin kita dah kita mugi pavita. Kuns, agak sih. Terus tak punsi rayon itu juga sangat senang. Aba tahu tu. Kargi ya. Ciao. Şenşi Tabak inşi Taysi'den artıysa şors Ahlı Yoksa çok istiyor olur ki sadece Trasası kadın uzak koyuyor da Sağın ahlı sarı Bak Bu da şimdi nagaziz Çişevi kamu kal Այնդեն կարմորդիտ ոլի սիտարմով սեկարշի, սատա ծիտարմովա տիտքունց խայդասախիս կարտուլի խոլի ինձույի կատիմերուլի, սրգումի, ոլի կարտուլի ջիշիս թապշի դածոլովուլի խոլի կա, սխադասվող ոլիս հասորդ Մանգավիկ է մողաբ։ Իմեր ուլի խոյլի արիս խոյլթա խոյլի։ Ախավարդ, սոպել, սովեջի, այդ ոտ ավիկ համարիս հետքան։ Համարովիս խիծ է, ռոմելից արիս, մետոր մետ է սավուկունիս, ամ խիծ է ադրե, մեր Եկու ակխիդի, այամ զոտականանով այսի տեսկերի դայինգրա, այս կադիոտը, աղմոսալությությությությը տասալը, ծագացելը սազվա։ Սարիս, Գուլբանդիան, ծմիտա գիորգիս եկլեսիա, ակ սանամես եկլեսիա իգև ուդայի� Հիս եկլեսի է, շենտեք մեն թերտուն է սաղգունի դան ուգեք հիս եկլեսի շենև լուբադայից ոտա, սաբոլով ջամշի թամար մեպեմ դա ասուրլ Սաբերոց խորևա, կոմունիստ է վիզրոս, որձ խոյլ գան ակաց ծոտախանի դա ասուրլ դա դա շենտեք ուգ Սա եղլա ուկե ես պատարան լամազի տազարի, ասե գամոյի ուրապ։ Ասեց ձեզտապունիս տերջոլիս գզագասախարզից ձեզտապունիս այյոն շիարի, իկետ գիտե բերեպիս կելի էվի էր, շույդի դա սակմովդ լամազի ադգիլի արիս, ես գիտե Երդերդի ծվելի կելի է բերեպիստույս, ինկ չասասլելի ես ծին։ Ես բերեպիս մուսասուն է վելի կելի է, մի սաղևի ոտախի, ես ասլելի է կելի է։
გავრდება სოფელი ჭალატყე. ახლა ვარ ჩვენ სოფელი ჭალატყის ტერიტორიაზე. დამივიდივართ წლის წისკვილის სანახავად, რომელიც დინარე ფუჯას წყლით მარაგდება და მოძრაობს. ფაზანო იქეთა, ხო? იქეთა. ათაილო გვინი გაძის სახელობის. საზანოს წმინდა გიორგის სახელობის ეკლესიაში ახლა დააშენებული ტაძარია. მოყვიდის ნანრის მარნის ნაწილი არის. აქვე არის მოდა ვერულებ და იმას ავყვებიანი. ერთ